հետաքրքիր այն ճանապարհը, որ կանցնենք միջև ապագա հայկականը։ Ճանապարհը, որ անցնում եմ, ես ճանաչում եմ նոր խմբերի, իրենց հետ սկսեմ այդ նախաձեռնությունները միասին քննարկել եւ այլն, եւ ապագա հայկականի հետ համաժողովը մի տեսակ շտապեցնող, կանչող բան ունենա, որ ստիպի հավաքել ուժերը, չէ՞, ավելի կարճ ժամանակում համաձայնեք ավելի մեծ գործ անել։ Սկսենք մտածել համահայկական կատեգորիաներով, սկզբունքներով, քանի որ մենք միշտ առաջնորդվել ենք, եղել ենք բաժանված, չենք ունեցել պետականություն, եւ մեր հատվածային այս կուսակցական, խմբակային տարբեր շահերը մեզ խանգարել են նայելու շատ ավելի լայն համահայկական գաղափարներով եւ համահայկական գաղափարախոսությամբ։ Եվ այսօր արդեն ուշացել ենք, բայց ժամանակն է, որպեսզի մենք քայլեր ձեռնարկենք այդ համահայկական համակարգը կառուցելու իրական։ Սա հայկական նավն է, Հայաստան գումարած հայությունը։